Երբ դու ծնվեցիր, աշխարհում լռեց կրակոցի ձայները։ Ավելի ճիշտ աշխարհում չէ, Հայաստան աշխարհում։ Աշխարհը չէր էլ լսում կրակոցի ձայնը Հայաստանի։ Շատերը քեզ նույնիսկ խաղաղության երեխա անվանեցին։ Եվ իսկապես դու հենց կաս խաղաղություն։ Քանի որ քո ճիչով ավետիս եղավ Հայաստանում։ Խաղաղության ավետիսը։ Աղջիկս, միգուցե հիմա ճիշտ առիթը չի, բայց ես ուզում եմ լսես ու իմանաս ու հիշես ամենակարևորի մասին։ Բալես, ուզում եմ, որ միշտ իմանաս, քո ծնունդը Տիրոջ՝ Հիսուս Քրիստոսի սիրո դրսևորումն է և ամենամեծ նվերը։ Հենց դրա համար խնդրում եմ ապրես այնպես, որ քեզ տեսնողը օրհնի Աստծուն։ Նարես, նաև ուզում եմ, որ իմանաս, որ քո և մեր բոլորի կյանքերի համար մեծ գին է վճարված։ Քո և մեր բոլորի կյանքի համար շատ հայրեր, եղբայրներ և հայորդիներ իրենց կյանքն են ընծայել։ Դրա համար խնդրում եմ, աշխարհում որտեղ էլ որ լինես, հայի անունը բարձր կպահես։ Միշտ հիշիր, քո կյանքը Տիրոջ փառքն է, քո պատիվը մեր քաջ եղբայրների սխրանքը։